Եվ ընկերության գերքյան հարգելի հյուրասատի տողներ, մեր զրուցակիցն Իրանի Իսլամական Հանրապետության Էստոնիայի պատվո հյուպատոս Արմեն Մութափյանը։ Բարև ձեզ, պարոն Մութափյան։ Պարոն Մութափյան, հայ հանրությանը խնդրում ենք ներկայացնել ձեր գործունեության հակիրճ նկարագիրը։ Ով եք դուք, որտեղից եք գալիս, ձեր մասնագիտությունը։ Ես Արմեն Մութափյանն եմ։ Իմ արմատները Արևմտահայաստանից Հայաստանից են, հայրս Ուրֆա քաղաքից, տարագրության ժամանակ որբացել է, որբանոցում մեծացել Բեյրութի, և հետո ընկերներով, հիմա Բախտի Բերման, թե ինչ պատճառներով Իրանը հասունացած տարիքով, այսինքն երբ արդեն երիտասարդ հայր է, մի քիչ հասունացած, սկսել ենք իր համար մենակ որոշում տա, ընկերներով եկել են Իրան և Իրանում են հաստատվել, և հետո հենց այստեղ ամուսնացել և ընտանիքը կազմել, և ես իր երրորդ զավակն եմ ելել։ Ես կրթությունս հաշվապահություն է, ավարտել եմ Թեհրանում համալսարան հաշվապահություն, և հետո շարունակել եմ որպես հիմա անգլերեն ասում են Chartered Institute of Management Accounting, CIMA կոչված հաստատությունում, բայց ուսանող ժամանակից աշխատել եմ փոխադրական ընկերությամբ և մասնագիտացել եմ փոխադրության, միջազգային փոխադրության մեջ, և հետո 1978-ին հիմնել եմ իմ ընկերությունը, միջազգային փոխադրություն, և աշխատել եմ այդ օրվանից։ 2014 թվականից ներկայացել եմ որպես, այսինքն ընտրվել եմ Էստոնիայի Հանրապետության կողմից որպես պատվո հյուպատոս Իրանում, և պատվո հյուպատոսների ընտրվելու կարգը շատ նման է դեսպանների ընտրությամբ, այսինքն հյուրընկալ երկիրն էլ նաև պիտի հաստատի այդ նշանակումը կամ ընտրությունը, և Պարսկաստանի Իսլամական Հանրապետությունը ընդունել է ինձ որպես Էստոնիայի պատվո հյուպատոս, և 2014 թվականից այդ աշխատանքն է նաև անում եմ։ Ավելին բացատրեմ, 1991 թվականից առաջի ճամփորդություն եմ ունեցել դեպի Հայաստան, 1991 թվականի մայիսին ստեղծվել էր դե Armenian Business Forum անունով մի հատ ֆորում էր, որ Իրանից 6 ներկայացուցիչ մասնակցեցին, մեկը ես էի, և այդ թվականից հետո, երբ առաջին ժամանակավոր կամուրջը Արաքս գետի վրա Իրան-Հայաստանի սահմանը բացումը կատարվավ, մեր մեքենաներն էր, որ անցան այդ կամուրջի վրայից, և այդ օրվանից սկսած այդ փոխադրությունը Իրանի և Հայաստանի միջև, մեր ընկերության միջոցով նաև։ Եվ այդպես գործել ենք, ակտիվ ենք ելել մինչև այսօր, որ դեպի Հայաստան և Հայաստանից դեպի Իրան, և նաև ուրիշ երկրներից Իրանի տարածքով դեպի Հայաստան, և Իրանի տարածքով հայկական վերնափոխադրություն դա դեպի ավելի շուտ Չինաստան և հեռու արևելք, ներծակա արևելք ոչ, այսինքն դեպի Ինդոնեզիա, ներծավոր արևելյան երկրները։ Պարոն Մութափյան, կցանկանայի լսել Էստոնիայի և Իրանի միջև պատմական առնչությունների մասին ձեր կարծիքը։ Իրանի և Էստոնիայի քաղաքական հարաբերությունները սկսել է 1928 թվականից,
առաջին ներկայացուցիչներ Էստոնիայից Իրան են եկել եւ այդ ձեւով շարունակվել է մինչեւ երկրորդ համաշխարհային պատերազմի սկիզբը եւ նաեւ հետո խորհրդային միություն երբ որ գրավել է Էստոնիան եւ կապերը բոլորովին կտրվել է եւ 1991-ից հետո նորից է սկսել հարաբերությունները բայց իմ համար որպես հայ այս պաշտոնում որտեղ ես դպրոցական շրջանից միշտ լսում էինք որ Խաչատուր Աբովյանը Էստոնիացի պրոֆեսորի հետ Արարատ Սարում Նոյան Տաբանի հետքերն էին ընդունվում եւ միշտ իմ համար հետաքրքիր էր այս Էստոնիայի պատմությունը հարաբերությունը հայերի հետ Եվ Խաչատուր Աբովյանի ուսման շարունակությունը Թալգոտ համալսարանում Էստոնիայի եւ երբ առաջարկան որ ես լինեմ Էստոնիայի հյուպատոս իմ համար իսկապես ուրիշ զգացում էր ու ինչպես կարող եմ բացատրել դա որ ես որպես մի հայ եւ այդ անցյալը հայ էստոնական հարաբերությունների եւ հետո ես Պաշտոնի Իրանի քաղաքացի ներկայանում որպես Էստոնիայի հյուպատոս նորմալ իսկապես շատ թե ցանկալի էր թե շատ հաճելի էր ուրիշ ընդհանրապես եւ իսկապես բարձրին ունի բանի նորմալ որպես հայ կարծեմ իսկական Իրանի Սովետական Հանրապետությունում զբաղեցնել է պաշտոնը։ Պարոն Մտարյան, Հայաստանի ներքին իրավիճակի մասին ձեր գնահատականը ինչպիսին է։ Ես որպես Սփյուռքում ապրող հայ վերջի իրադարձությունները իսկապես շատ մտահոգիչ է մեր համար։ Դեպքերը շատ ցավալի է։ Ինքս անձամբ հիասթափության մեջ եմ ապրում։ Շատ նեղված եմ։ Այսինքն մինչև անգամ ինչ լուր որ լսում եմ, ուզվում եմ։ Չեմ կարողանում ընդունեմ, որ այդքան զոհ կարողանանք տանք եւ այդքան ցավալի օրեր անցկացնենք։ Մանավանդ 44 օրյա շրջանում շատ դժվար օրեր ենք անցկացրել Սփյուռքում։ Միշտ ընկերների հետ հավաքվում ենք, խոսում ենք, վիճում ենք եւ իսկապես հույս ունենք, որ մեծերով այս վիճակը փոխվի, մարդիկ կարողանան ավելի խաղաղ ապրել։ Մանավանդ այս վերջի մի քանի օրվա դեպքերը, որ դեռ այդ պատերազմը ըստ երևույթի չի վերջանում, խաղաղություն չի գալի հայ ժողովրդի համար, շատ մտահոգված եմ, շատ։ Ես անձամբ մտահոգված, հուսահատված եւ հիասթափված վիճակում եմ։ Եվ մենակ հույս ունեմ, որ վերջապես հայերը խաղաղության մեջ կարողանան ապրել ու անցկացնել։ Ինչ տեսլական ունեք Հայաստանի ապագայի վերաբերյալ։ Ես պատմությունը կարդալով հայ ժողովրդի եւ աշխարհի պատմությունը կարդալով վստահ եմ որ հայ ժողովրդի ապագան շատ հայրուն է եւ կասկածում է բանի։ Մեր ճակատագիրը մի քիչ բարդ ճակատագիր է, դժվար օրերից ենք անցկացնում, այսինքն չեմ կարծում սերունդ լինի, որ պատմության մեջ հայ ազգի որևէ դժվարության օրեր չունեցած է վստահ ունի, բայց ընդհանրության մեջ վստահ եմ, որ ապագան հայ ժողովրդի
Հայրին այն պասկան չնորդ, կգան եվ գերթան։ Եվ միշ պատմության մեջ հաժողորդի ես որերից եղելա, այդ աբաբան վստահեն որ պարվել։ Պարոն Մութափյան, որքանով է հարմար Հայաստանը որպես տարանցիկ երկիր բեռնապոխադրման համար։ Հայաստան կարևոր երկիր է որպես տրանզիտ երկիր բեռնապոխադրության համար, մանավանդ Իրանի և հեռավոր արևելյան երկրների, Չինաստանի, Ինդոնեզիայի, արաբական աշխարհի համար, Հնդկաստանի և միջազգային Չինաստանի որպես նույն ճանապարհով չինացիները, հնդիկները, արաբական երկրները կարողանում են անցկացնել։ Բայց մեր կարևոր հարց որ կա, որ տարիներ ա մեր միջազգային փոխադրության ասոցիացիան և Իրանի փոխադրության նախարարության հետ միասնաբար բանակցում ենք Հայաստանի հետ, օրենքներն ա։ Ամենակարևոր օրենքը այն ա, որ ընդհանրապես, երբ որ բեռնապոխադրություն ա լինում, բեռնապոխադրող ընկերությունը այդ բեռի տերն ա մինչև վերջի կետ և որպես բեռի տեր, երբ կարողանում ա հաշվետակ անի բեռի տիրոջ և ուղարկողի հետ, բեռը փոխանցում ա բեռի տիրոջ։ Ես կարողանում եմ բացատրեմ ինչպես, հա՞, օրինակի համար, մի հատ ներմուծող Հայաստան, որևէ գնում ա անում Իրանից, հիմա, որևէ ապրանք, երևի փոխադրում են Հայաստան։ Ըստ հայաստանյան օրենքի, որտի ուրիշ խորհրդային միությունից անկախացած երկրներն են նույն ձևն են անում, երբ բեռնատար մեքենան այդ բեռով անցնում է Հայաստանի սահմանը, այդ բեռի տերը բեռի առնողը, այսինքն այնի, որ ներմուծելա, այդ ա լինում։ Միշտ էլ միջազգային օրենքը դա չի ասում, միջազգային օրենքը ասում է, փոխադրական ընկերության կոնտրոլի տակ ա այդ բեռը, մինչև վերջի կետ, վերջի կետում, այսինքն եթե մտածում ենք Երևանի մաքսատումը, Երևանի մաքսատումը բեռնաթափվում ա և այդ փոխադրական ընկերությունը ստանում ա այդ բեռի ստացականը մաքսատումից։ Երբ հաշվեթակ անում բեռի տիրոջը, նոր իր սեփականությունը փոխանցում ա իսկական տիրոջ, այսինքն կոնտրոլը միշտ բեռնապոխադրող ընկերության կոնտրոլի տակ։ Բայց եթե Հայաստանում և նաև ասած խորհրդային միությունից անկախացած ուրիշ երկրներում դա չի գործում, այդ պատճառը լինում, երբ որևէ հարց ա առաջանում առնողի և ծախողի միջև, և բեռնապոխադրողը որպես վստահելի երկուսի կողմից է այդ բեռի կոնտրոլը իր ձեռքից դուրս ա գալի, այդ ծախողի և առնողի հարցերը չի լուծվում։ Եվ շատ հարցեր կա հայկական կողմի և Իրանի կողմի ծախողների և առնողների միջև, որ իր արմատը հենց էս օրենք կարողացան բացատրեմ գործում, հա՞, շատ գուցե մասնագիտական բան է, բայց այդ դժվարությունը փոխադրական ընկերությունները ունեն։ Կարող եմ օրինակ բերեմ, օրինակի համար Չինաստանից կոնտեյներով ապրանք են ուղարկում դեպի Հայաստան, դեր գնողը չինացի կողմին որոշ պարտքեր ունի, որ չինացի կողմը վստահ ա, որ այս բեռը երբ որ հասավ Երևան,
որով է դեպքը բեռնափոխադրողի կոնտրոլի տակ, այս բեռը չի հանձնվի գնողին, մինչև իր հարցերը չլուծվի։ Վստահ է, որտեղ աշխարհում է ձևը, այսինքն բեռնափոխադրողը հարցերը լուծվելուց հետո բեռը կփոխանցի գնողին։ Բայց Հայաստանում սահման անցնելուց հետո արդեն բեռը փոխադրական ընկերության կոնտրոլից դուրս է գալիս։ Եվ լինում է այդ գնողի կոնտրոլի տակ, գնողն էլ հանգիստ կարող է այդ ծախողի, այդ բեռի փոխադրողի մինչև անգամ, փոխադրողի վարձը, այդ ծախողի հարցերը չլուծված պահ։ Այդ հարցը ունենք, անգամները ժողովներում որ լինում է Իրան, Հայաստան, այդ տարեկան ժողովներ ունեն, մեր ասոցիացիայի կողմից էլ մասնակցում են, ես էլ մի քանի անգամ մասնակցել եմ մեր ասոցիացիայի կողմից, այս հարցը արտարտել ենք, խոստումներ են տվել, որ կհետևեն, այդ միջազգային օրենքները վերջապես կհետևեն, բայց մինչև օրս չի լուծում չկա։ Որի կարողության մասին դուք մանրամասն բացատրեցիք։ Այո, հիշում եմ, որ նաև ձեզ լսողները, որից մտածել են հարցի շուրջ, լուծում կգտնեն։ Որտեղ այդ օրենքը պատճառ է լինում, որ շատ վեճեր գնողի և առնողի միջև, ծախողի և գնողի միջև, երկու տարբեր երկրներում են։ Այս հարցերը կլուծվի շատ հեշտ մենակ փոխադրության ընկերության կոնտրոլի տակ լինի բեռը։ Հայաստանը որպես տարածքի երկիր, որքանով է շահեկան Իրանի համար և ինչ կշահի Հայաստանը։ Վերջապես տրանզիտ երկիր լինելը ունի տնտեսական շահեր։ Բացահայտ է այդ շահերը։ Բացի տնտեսական շահերը, կա նաև քաղաքական շահեր, որ այդ պարագային թե Իրանի համար և թե Հայաստանի համար կարևոր է։ Այսինքն, եթե տարբեր երկրներ Իրանին ընտրում են որտեղ տրանզիտ երկիր, և Հայաստանին էլ ընտրում են որպես տրանզիտ երկիր, անուղակի այդ երկրների ապահովություն իրանց համար կարևոր է դառնում։ Այսինքն, երբ որ իրանց ապրանքները ուզում այդ երկրներից անցնին, այսինքն Իրանից կա, այսինքն պատկերացրեք, ապրանքը գալիս է հնդկական կամ չինական ապրանքը գալիս է Պարսից, և պիտի Իրանից և Հայաստանից անցնի, գնա դեպի Ուրասիա կամ գնա եվրոպական երկրներ, արդեն Հայաստանի դերը և Իրանի դերը կարևորվում է, և դրա ապահովությունն է նաև կարևոր, նրանց համար, որ այդ երկիրը ընտրել են որպես տրանզիտ երկիր։ Եվ բացի տնտեսական շահերը, այս շահն էլ գոյություն ունի, որ իմ կարծիքով ավելի կարևոր է, քան տնտեսական շահից։ Եվ վստահ Հայաստանը պիտի ընթերցի, որ լինի տրանզիտ երկիր, որտեղ իր ապահովությունը կկայունանա և կունենա տնտեսական շահ։ Հետաքրքիր է իմանալ COVID-ի պայքարի մասին ձեր կարծիքը։ COVID-ը մեր նորություն աշխարհի համար։ Ես կարծում եմ վերջի 50-60 տարիների մեջ այսպես մի դեպք չի պատահել, և լրիվ նորություն է։ Բոլոր երկրներն էլ այս նորության դիմաց անփորձ են, իսկապես անփորձ են, և ամեն երկիր ուզացել է ձևով այս տակնապի մեջից դուրս գալ։ Որոշները հաջողել են, որոշները չեն հաջողել։ Ես կարծում եմ, որ Չինաստանի փորձը ամենահաջող փորձն այլ է։ Գուցե պատճառն է, որ Չինաստանի ժողովուրդը
ուրիշ մշակույթով ժողովուրդ են, այսինքն իրանց իշխանություններին շատ հավատքում են, կամ չեմ իմանում ինչպես ա, որ այդ երկիրը կարողացա այդպես լավ կոնտրոլ անի, այսինքն մեր բաներ են պատմում Չինաստանից, որ առասպելի նման ա, այսինքն հրամայել են, որ տունը մնացեք, որ տունն են մնացել մեկ ամսով, և հետո այդ քաղաքական կոմիտեները այդ տուներին ամեն սնունդ բան հասացրել, ոչ ոք չի բողոքել, այդտենց դեպք ուրիշ երկրներում մի քիչ բացառվում ա, որ մենք Իրանում ենք ապրում, Իրանում չի կարելի այդտենց ժամաններով մարդկանցում նստացնեն, կամ ինչ որ ասում են, որոշ ժողովուրդը լսի և գործադրի, և այդ պատճառով այսքան զոհ այլ է, այսքան մարդ է մահացել, և շատ դժվարկացություն, շատ դժվարկացություն ա, անփորձ երկրներ, անփորձ ձևեր, և հույսով եմ, որ այս տակնապն էլ մեծ ձևով վերջանա, որտեղ իսկապես մեծ դժվարություններ կան մարդկային տնտեսապես, և իսկապես շատ դժվար դրություն աշխարհի համար, որոշ երկրներ ավելի հեշտ են կարողացել, բայց որոշ երկրներ շատ դժվար եղացել, կարկարել է, Իրանն էլ են երկրներից ա, որ շատ մարդամահացել, շատ դժվար օրեր ա եղել, տնտեսապես սատ են դուրս եղել, որոշ արհեստներ բոլորին ձեռքից տվել են, զնգվար են ծառայմանք են, փակվել ա, այստեղ հույս կա, որ վերջանա, հստակնապը, երբ չեմ իմանում, բայց հստակ վերջանա, այսինքն մարդ արարածը այնքան ուժեղ կա, որ հստակնապներից անցնի։ Շնորհակալություն բովանդակալից հարցազրույցի համար, պարոն Միթափյան։ Ես էլ շնորհակալ եմ, հույսով նորից կհանդիպենք ուծի Երևանում։ Իրավունք հեռուստաընկերության հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ Իրանի Իսլամական Հանրապետության Էստոնիայի պատվո հյուպատոս Արմեն Մութափյանը։